Բարև ձեզ։ Այս հանրահայտ 155 մմ-ն է, բաբա։ Բարև ձեզ։ Այս արդեն ինչ, ուր ենք հասել։ Հեռուստաբանամիջի ժամանակ է։ Ուր ենք հասել։ Արդեն սերիական արտադրություն։ Արդեն սերիական է։ Փորձարկում անցել է, պայմանագիր է։ Պայմանագիր է կապված։ Բաց էի թողել ես այդ պահը, որ արդեն անցել է փորձարկումը։ Տեխնոլոգների արդեն։ Դե հիմա մենք, քանի որ մեր արդեն մեր հրետանու հիմնական հարվածային ուժը 155 մմ է, եւ շատերն են ասում 155 մմ, բա որտեղից եք գտնելու, ով ա ձեզ վաճառելու։ Նախ ով չի մեզ վաճառելու, այլ մենք ենք վաճառելու, եւ մենք ինտենսիվ կերպով ավելացնում ենք։ Այն մեծ պայմանագիրը կնքել ենք արդեն։ Այս 155-ին էր վերաբերում։ Ու չասենք, թե ինչքանի թիվը չենք կարող ասենք, բայց կարծում եմ արդեն կարելի է կռահել։ Այս սրանք ինչերն են, ձեր նախկին ականանետերն են։ 120 մմ-անոց։ Այսինքն մեր իմացած, մեր այն ունեցած, որ զորահանդեսին էլ անցավ։ Որ արդեն Մի րոպե, այսինքն 152 էլ եք արտադրում դուք։ Միանշան, այո։ 152 կներեք, 152, 155, իսկ 100 122, այսինքն հրետանային 122-ը D30-ն է։ Հա, ամբողջ շղթան արտադրում, ամբողջ շղթան, մինչև 155։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։